Pump up the stereo, let me hear you say, hey. We're on the radio, come on, just say hey. Hey, I've never felt this way. Yeah, talk to me, girl. Need to get away. That's right. All my troubles seem far away. Սիրելի Դավիթ, մինչ այս ամենը սկսելը, Միրանի և պարողների Հայաստան գալը, արդեն շատ վաղուց ամեն ինչ պլանավորված էր, որպեսզի ամեն ինչ շատ լավ լինի։ Եվ բնականաբար պատասխանատվությունը մեր մեջ կա։ Եթե չլիներ այդքան պատասխանատվություն, մենք այսքան լուրջ չէինք պատրաստվի և կկանգնեինք ուղղակի բեմում երկուսով կփորձեինք կատարել, երգել երգ։ Բացի դրանից, եթե հետևել եք ինտերնետային կայքերում, նաև Հայ ֆանատում, շատ երգիչներ մեզ good luck են ասել, ցանկացել են, որպեսզի մենք Հայաստանը ներկայացնենք, բայց այդ բարեմաղթանքները եղել են դեռ այն ժամանակ, երբ երգը դեռ չէր լուսաբանված և ոչ ոք չէր լսել, այսինքն մարդիկ մեզ վստահել են և ցանկացել են, որպեսզի մենք ներկայացնենք Հայաստանը Եվրատեսիլում։ Այդ իսկ պատճառով ոչ միայն հայկական Հայաստանի երգիչները, երաժիշտները, նաև Միացյալ Նահանգների երաժիշտները մեզ վստահել են։ Կխնդրենք, որպեսզի մեզ վստահեք, մենք Հայաստանի անունը շատ բարձր կպահենք, մեր եռագույնը կմնա ամբողջ Եվրոպայով և խոսք ենք տալիս լավ շոու անել։ Այո, և մենք այս տարի այն ձևի բաներ ենք անում, որ ոչ մեկը լրը չի արել։ Մենք այս բերել ենք մեր հետ Հայաստան չորսը պարող, որը մասնակցել են մեր Մադոննայի թուրի մեջ, և Բրիթնի Սփիրզի, և Մարայա Քերի, ու իրանք այսօր պատրաստ են, որ գան Հայաստան ու Հայաստանում են ու օգնեն ինձ և Էմին, որ մասնակցեն ամսի 14-ին ու դուրս գան հայկական դրոշակի տակ ու ներկայացնեն Հայաստանը։ Ես կարծում եմ, մինչև հիմա տենց բան չի եղել Հայաստանում ու իրանք որպես ընկեր եկել են, որ մեզի օգնեն, որ մենք Հայաստանը ներկայացնենք ամենալավ ձևով։ Ու էսի իմ կարծիքով 10-20%-ն է, ինչ որ մենք անում ենք ամսի 14-ին, որովհետև մենք ավելի մեծ պլաններ ունենք Eurovision-ի համար։ Say hey. The beat is knocking, I can feel it in my soul. Hey! Life's hard, I know, but dance keeps it under control. Բարև, Արփինե Գլենդելից։ Իմ կարծիքով մեր ոճը այս երգի համար ինքը ունի եվրոպական էլեմենտ, ինքը ավելի մի քիչ թեքնոյի էֆեկտ ունի ու այո, ամեն hip-hop ու R&B, R&B-ն մենք գիտենք, որ հաստատ աշխատում է, որովհետև Ռուսաստանը 2008-ին կրեց R&B երգով, որ ամերիկական երգ էր։ Ես չգիտեմ, եթե hip-hop եղել է Eurovision-ում, բայց իմ կարծիքով մարդկանց hip-hop հասկացողությունը նույնը չի, ինչ որ մենք ենք անում, որովհետև մերի մեջ կա համ պար, համ կա շոու, ինքը սովորական hip-hop-ը չի, որ մեկը դուրս է գալի միկրոֆոնով ու հետևը DJ-ը ու ինքը պրոստը ռեպ է կարդում։ Մենք ստե պատրաստում ենք շոու, մենք պատրաստում ենք պարեր, շոուներ, լավ երգ, նենց երգ, որ բոլորը կարան մեր հետ պարեն։ Իմ կարծիքով, եթե մենք չկարծեինք, որ մենք կարայինք լավ տեղ գրավեինք այս երգով, չէինք անի այս ստայլի երգ, բայց ես կարծում եմ, բոլոր, էսի սուտ չի, որովհետև բոլոր երկրները միշտ փորձում են նմանվել Ամերիկային և իրանց մուզիկայի ստայլը, ուրեմն փորձը ցույց է տալի, եթե բոլորը ուզում են Ամերիկայի ստայլի նման նմանվել, ես կարծում եմ այդ երգը կարա լավ հաջողություն ունենա Եվրոպա։ We're on the radio, come on, just say hey. Let's rock the beat, DJ, everyone say hey. All day Monday to Sunday, everyone say hey. Eurovision, Norway, everyone say hey. Շատ կախված չի մեզ հետ, մենք փորձում ենք ներկայացնենք Հայաստանը ամենալավ ձևով։ Մենք ուզում ենք Եվրոպա իմանա, որ Հայաստանում կան լավ երգիչներ, կան լավ պարողներ, կան լավ շոու անողներ ու մենք պատրաստ ենք այդի ցույց տալ։ Մեր կողմից լավ ելույթը բերելը, ընդունելը ձեր կողմից։ Բայց ինչ որ կախված է Eurovision-ը 2011 թվին լինի Հայաստանում, եթե պետք է, մենք ես ու Էմին պատրաստ ենք, որ օգնել դրանով, եթե պետք է մեր օգնությունը, եթե պետք է Ամերիկայից մարդիկ գան, show production-ը անեն, պարողներ անեն, ամեն ինչ էլ կարել, ամեն ինչը կարա լինի, սա կախված է բյուջետից, դա բոլորն էլ գիտեն։ The word for romance. Move your body, see people glance. Hey, oh, I could feel the trance. Hey, hey, hey. Let's rock the beat, DJ. Let me hear you say. Շատ մոտիկ է իմ վերջի պատասխանին, որտեղ մենք ուզում ենք ներկայացնենք Հայաստանը լավ ձևով։ Եվ մենք ունենք լավ մարդիկ, լավ շոու, պատրաստողներ, լավ երգիչներ, լավ պարողներ ու իմ կարծիքով ես ու Էմին այդ մարդկանցից մեկն ենք ու դրա համար ուզում ենք մենք ցույց տանք, որ այդ սա ունենք ու մեր համար կարևոր է, որ բոլոր Եվրոպայի իմանա, որ Հայաստանում է կան այս տիպի մարդիկ։ Իմ համար մեծ պատիվ է, որ ես կարամ Հայաստանը ներկայացնեմ, որովհետև այսքան վաղ որ ես եկել եմ Հայաստան ու ես ապրում եմ Ամերիկայում, ես ուրախ եմ, որ ես ծնվել եմ Հայաստանում ու ես ուրախ եմ, որ հայ ժողովուրդը ինձ սիրում է ու ուզում է այդ չանսը տա, որ ես մասնակցեմ Eurovision-ին ու ներկայացնեմ Հայաստանը։ Այդ իմ համար մեծ պատիվ է, մենք պատրաստ ենք Էմիի հետ, որ անենք ամենալավ ձևով, որ բոլոր հայերը և բոլոր Europe-ը մեզնից գոհ մնա։ Need to get away. That's right. All my troubles seem far away. Ուրեմն ես լինելու եմ շատ գեղեցիկ, բոյով, կապուտաչյա, բլոնդ մազերով։ Մի խոսքով ամեն ինչ շատ գեղեցիկ է լինելու։ Չէ, իմ կարծիքով այդ ինչ որ կապված է շոուի հետ, պիտի secret պահվի, որովհետև ինչ հասկացա Eurovision-ում այդ շոուի էլեմենտը շատ կարևոր է, որովհետև բոլորը շոուերի մասին են խոսում։ Եթե պիտի անենք լավ բան, մենք կուզենայինք էդի surprise անել, որ Eurovision-ում բոլորը տենան։ Let me hear you say. We're on the radio, come on, just say hey. Let's rock the VDJ, everyone say hey. Մենք ցանկանում ենք Հայ Վարանդին հաջողություն, կարծեմ արդեն 2 տարի, դե մի տարի է, որ Հայ Վարանդը կա, եթե չեմ սխալվում, ու անում է շատ լավ գործ բոլոր հայ երգիչների հետ, միշտ պատրաստ են եղել, որ մեզի օգնեն, promote անեն մեզի ամեն ձևով, ու մենք շատ հպարտ ենք դրանից ու կուզենանք, որ կամաց-կամաց ավելի մեծանա Հայ Ֆանատը։ Այնպես անենք, որ Հայ Ֆանատը մեծանա ու լինի բոլոր երկրներում քիչ է։ Եվ հուսանք և մեր աջակցությունը Հայ Ֆանատին շատ լավը կլինի և ձեզնից էլ ակնկալում ենք լավ աջակցություն, որովհետև ձեր կայքը շատ սիրում ենք և միշտ օգտվում ենք ձեր կայքից և ցանկանում ենք, որպեսզի դուք կոչ անեք ձեր բոլոր կայքի ներկայացուցիչներին, մարդկանց, ովքեր հավատում են ձեզ, որ նրանք նույնպես մեզ հավատան, որովհետև մենք կարող ենք ամեն ինչ անել միասին։ Մեր հետ եկել են պարողներ Ամերիկայից, որը պիտի մասնակցեն մեր հետ ամսի 14-ին ու հուսով ենք կկրենք ամսի 14-ին ու կմասնակցեն մեր հետ Eurovision-ում։ Սոֆիա, որը մասնակցել է Britney Spears-ի Circus Tour-ում, որը անցյալ տարի էր, Jason Young, որը իմ հետ մասնակցել է 2004 թվից Մադոննայի թուրերին ու ինքը հենց այնտեղ է, ես կարծում եմ, որ տեսել է Մադոննայի թուրը, իրան կճանաչի, որովհետև ինքը միշտ Մադոննայի հետ է partner անում, ու Valerie Paul, որը նմանապես մասնակցել է Մադոննայի թուրում անցյալ տարի, Sticky and Sweet Tour, ու իրանք այսօր եկել են մեր հետ Հայաստան, որ մասնակցեն Eurovision-ի համար ամսի 14-ին։ Եվ չմոռանանք Քիուին, որը Այո, որը հələ մեր հետ չի, չէ, հələ մեր հետ չի, ինքը մի հատ է պարող կա, որ Ինքնաթիռի մեջ։ Այո, մեծ շոուներ կար, որ ինքը պիտի աներ Չինաստանում, բայց հետո կգա մեզի մեր հետ ամսի 10-ին կմիանա և մեր փորձերին կմիանա իմ ու Էմի հետ ու կպատրաստվենք ամսի 14-ի համար։ Այդ բոլորով հեյ է, ցույց կանում։ Let me hear you say hey!